զորացույցում 3/7 է մայիսի 19-ը։ Պատմության մեջ օրը հիշատակվում է 1649 թվականից, երբ անգլիական խորհրդարանը որոշեց Անգլիան հռչակել հանրապետություն, որն ապրեց ընդամենը 11 տարի, հետո երկիրը նորից միապետություն դարձավ։ 63 տարի անց այս օրը Պետրոս առաջինը Ռուսաստանի մայրաքաղաքը Մոսկվայից տեղափոխեց Սանկտ Պետերբուրգ։ 1780 թվականի մայիսի 19-ին Հյուսիսային Ամերիկայի տարածքի մի մասի երկինքը պատվեց խավարով, ինչի համար օրն անվանվեց Սև։ Օրվա հոբելյարներն են նշանավոր կինոռեժիսոր, սցենարիստ, կինոդերասան, Հայ Ֆիլմ կինոստուդիայի հիմնադիր Համոբեկ Նազարյանը, մեծահռչակ մաթեմատիկոս, ԽՍՀՄ պատմության մեջ ամենաերիտասարդ գիտությունների դոկտոր Սերգեյ Մերգելյանը, թեթև ատլետիկայի պատմության 10 լավագույն ցատկորդներից մեկը, հրացատկի աշխարհի կրկնակի ռեկորդակիր Իգոր Տեր-Հովանիսյանը, սուզալողորդ աշխարհի 11-ակի ռեկորդակիր, լեգենդար Շավարժ Կարապետյանը։ Նշանավոր դեմքեր են ծնվել նաև գրականության, մշակույթի ու սպորտի բնագավառներում՝ առակագիր Մկրտիչ Կորյունը, դիրիժոր Օհանդուրյանը, ռուս դերասանուհի Լերա Կուդրյավցևան, բասկետբոլիստ Քևին Գարնետը, ֆուտբոլիստներ Դիեգո Ֆորլանը, Եվգենի Բալայկինը, շախմատիստ Հովանես Գաբուզյանը, ուրուգվայցի երգչուհի և կինոդերասանուհի Նատալիա Օրեյրոն։ Մայիսի 19-ին կյանքից հեռացել են հայ բանաստեղծ Արսեն Երկաթը, կուբացի քաղաքական գործիչ Խոսե Մարտին, ԱՄՆ-ի 37-րդ առաջին տիկին Ժակլին Քենեդին։ 218 տարի առաջ այս օրը Նապոլեոն Բոնապարտը սահմանեց պատվավոր լեգիոնի շքանշանը։ 178 տարի առաջ կայացավ հանրահայտ իտալացի կոմպոզիտոր Գաետանո Դոնիցետի Լինդա Դի Շամունի օպերայի պրեմիերան։ Աշխարհի առաջին ազգային այգի պարկը հիմնվել է 109 տարի առաջ մայիսի 19-ին Կանադայում։ Մայիսի 19-ը Պոնտոսի հույների ցեղասպանության զոհերի հիշատակի օրն է։